Ժողովուրդը կրկին պետք է մտնի խաղի մեջ եւ իշխանություններին իր ձայնը հասցնի ուղիղ կերպով հանրահավաքների բազմամարտությամբ, վճռական եւ կոնկրետ գործողություններով։ Այսօր հայտարարեց Հայազգային կոնգրեսի համակարգող Լևոն Զուրաբյանը։ Մենք որպես ընդդիմություն ժողովրդի ձայնը փորձեցինք հասցնել իշխանություններին երկխոսության միջոցով, սակայն այսօր ստիպված ենք եզրակացնելու, որ իշխանությունները ստապ չեն ըմբռնում ստեղծված իրավիճակը։ Նրա գնահատմամբ սեպտեմբերի 30-ի հանրահավաքը դառնալու է ժողովրդի ինքնակառավարման յուրատեսակ ֆորում, որը կորոշի ինդիմության հետագա ծրագրերը։ Հակ համակարգողի կարծիքով ժողովրդական ընդվզման դեպքում իրադարձությունների զարգացման ընթացքը եւ ուղին որոշելու են իշխանությունները։ Ժողովրդը երբ որ ոտքի է կանգնում, իշխանությունը ինքը պետք է որոշի, թե որ տարբերակն է ընտրում. ժողովրդավարական անցման քաղաքակիր տարբերակը, թե գնալ արյունահեղության կամ ընտրել քաղաքացիական պատերազմի տարբերակը։ Լևոն Զուրաբյանը հույս այտնեց, որ իշխանությունները այնքան գիտակից կգտնվեն, որ կհրաժարվեն երկրորդ տարբերակից։ Հակոբ Կարապետյան, Ասմիկ Վարոյան, ԱԻՊՎ։